Գիտեիք, որ շեղող արտացոլումները կարող են նվազեցվել, պարգևելով ձեզ ավելի մեծ անվտանգություն և հարմարավետություն։ Զանազան մակերևույթներից գրգռող արտացոլումները մեր առօրյայի անբաժան մասն են։ Դրանք կարող են նույնիսկ վտանգավոր կերպով սահմանափակել ձեր տեսողությունը։ Պոլյարիզացիոն ոսպնյակով դուք կարող եք վերացնել այս ցոլքերը։ Դրան հասնելու համար ցայս պոլյարիզացիոն ոսպնյակները բաղկացած են տարատեսակ հատուկ շերտերից։ Արտացոլման ժամանակ արևի ճառագայթները փոխում են իրենց կողմնորոշումը։ Այս կողմնորոշումը դեպի մեկ հիմնական ուղղություն կոչվում է բևեռացում կամ պոլյարիզացիա։ Ցայս պոլյարիզացիոն ոսպնյակների համար մենք ունենք հատուկ ժապավենային տեխնոլոգիա։ Դրա մոլեկուլային կառուցվածքը հորիզոնական ուղղությամբ հավասարեցված է, կազմելով խիտ ցանց։ Ցայս պոլյարիզացիոն ոսպնյակների էֆեկտիվ ցանցային կառուցվածքը կլանում է հորիզոնական ալիքները, նվազեցնելով ցոլքը։ Արդյունքում դուք տեսնում եք ավելի հստակ և աղեցած գույներ։ Ցայս պոլյարիզացիոն ոսպնյակները առաջարկում են նաև առավելագույն պաշտպանություն վնասակար ուլտրամանուշակագույն ճառագայթներից։ Եվ առկա են տարբեր գույներով, կախված ձեր անձնական ընտրությունից։